Թող փառավորվի մեր Տեր Հիսուս Քրիստոսը, սիրելի Աստծո ժողովուրդ, որտեղ ամեն փառքերը միայն իրեն կվայել, ինչպես Դանիելն էր ասում։ Երեսիան արգանքը թուքը մուրը մեզի, փառքն ու պատիվը Հիսուս Քրիստոսին։ Այսօր մեր սերտողությունն է Եսայի 49-րդ գլխից սկսած։ Աստծոյ ծառան հեթանոսներին լույս եւ Իսրայելին փրկություն է։ Սիոնը, որը Երուսաղեմը նկատի ունի, Սիոնը կմխիթարվի իր փրչով։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, այս Աստծոյ ծառան առաջին Հիսուս Քրիստոսին է վերաբերվում, տենց էլ կարա գրեք, ես վերևը նշան եմ դրել ու գրել եմ։ Առաջինը Հիսուսը, երկրորդը խորհուրդը հոգով մկրտված ու հաղթած առաջնորդներին։ Ամեն ինչը վերաբերվում է Հիսուսին մարգարեության մեջ, դա վերաբերվում է հոգով մկրտված ու հաղթած եպիսկոպոսին կամ երեցին։ Ամեն 100% այտենց կարակ նշան դնեք ու գրեք։ Ով կղզիներ էսի հեթանոս ժողովրդին նկատի ունի։ Ով կղզիներ ինձ լսեցեք, էսի Հիսուսը հետ հոգով մկրտված եւ հաղթած սուրբերը։ Ով կղզիներ ինձ լսեցեք եւ ուշադիր եղեք հերվանց, ով ժողովուրդներ, հեթանոս ժողովուրդներ։ Եհովան ինձ արգանդիցն է կանչել, մոր որովայնից ընտրել է յուրաքանչյուր է սոցիալներին։ Եթե հովիվը մոր որովայնից ընտրյալ չլինի, չի կարա Աստծո ճշմարիտ հոտում բարի հովիվ ետքը եպիսկոպոսինի։ Գրեք համարները։ Իմ մոտեսեք Եհովան ինձ արգանդից է կանչել։ Սաղմոս 22:9-10 Երեմիա 1:5 նույն բաներն ասում, որովայնից եմ քենտրել։ Եվ Գաղատացիս 1:15 Պողոս առաքյալն ասում, որ որովայնից ընտրված է։ Ամեն։ Եթե ոչ նա չի կարա հզոր առաջնորդ դառնա։ Եհովան ինձ արգանդից է կանչել, արգանդից ընտրել է։ Իմ մոր որովայնից հիշել է իմ անուն, ասում մորդ որովայնում ես եմ քո ոսկորները կազմավորել։ Եվ իմ բերանը, այսի մկրտված սրբերի, Հիսուսի կամ մկրտված սուրբերի, եւ իմ բերանը սրած թուրի պես է արել, այս եւի դեմը փագագից դրեք, որտեվ սա տպագրական թերություն է։ Եվ իմ բերանը սրած թուրի պես է արել, իր ձեռքի հովանի տակ ծածկել է ինձ, եւ ինձ փայլուն նետ է շինել, այս նետովումը պիտի հարվածես, եւ ինձ թաքցրել է իր կապարճումը, մի քիչ բարդ է, անհասկանալի։ Հիմա գրեք, այդ կապարճումից հետո փակեք ու գրեք երկրորդ խոսքի լրիվ ճշմարիտ բաց նախադասությունը։ Խորհուրդ հասկացեք։ Աստված ինձ օգտագործում է սուտ մարգարեներին մերկացնելու համար Աստծո խոսքի այդ սրովը։ Աստված ինձ օգտագործում է սուտ մարգարեներին մերկացնելու համար եւ նրանց հոգեվորապես մեռած վիճակը ցույց տալու համար եւ ինձ պահապանում է իր զորությունով։ Նորի էքի Հիսուսին առաջինը ետքը ավելի ճիշտ է մկրտված սուրբերին, որտեղ Հիսուսն է մեզ պաշտպանում։ Ամեն։ Հիսուսին պաշտպանելու կարիք չկար, բայց Հիսուսը երկրի վրա ներկայացել է որպես Կարենի բարի հովի, թե բարի հովիվների ճանապարհ կգնան եւ թե բարի հովիվներին ոնց Աստված կօգտագործի եւ կպահապանի։ Նորից եմ կարդում, Աստված ինձ օգտագործում է սուտ մարգարեներին մերկացնելու համար եւ նրանց հոգեվորապես մեռած վիճակը ցույց տալու համար եւ ինձ պահապանում է իր զորությամբ։ Ամեն։ Սա երկրորդ խոսքի ճշմարիտ մեկնությունն է։ Եվ ինձ մկրտված այդ սրբին Էլ աչոսեմ Հիսուս մկրտված սուրբ, արդեն կպատկերացնեք։ Եվ ինձ ասել է, դու իմ ծառան ես։ Սա առաջինը վերաբերում է Հիսուսին բոլոր մարգարեությունների մեջ, ետքը բարի հովիվներին երկրի վրա։ Դու իմ ծառան ես, ով Իսրայել, որ քեզնով պիտի փառավորվիմ, իսկական Իսրայելով, իսկական հավատացյալներով Աստված պիտի փառավորվի։ Հովիվ այդ աշխատանքը պիտի տանի, եւ դու սրանով պիտի հասկանաս, որ սա իր փառքը չի փնտրում, բարի հովիվն է, եւ բարի հովի բոլոր գործերը, բժշկությունները, մարգարեությունները, հայտնությունները պիտի քայլեն բարի հովիվների հետ։ Դու իմ ծառան ես, ով Իսրայել, որ քեզնով պիտի փառավորվիմ։
բայց ես ասում էի, թե զուր եմ վաստակում, էլի տպագրական թերություն է, բայցի դեմը փաղաղիցը բացեք, որ գրեք, բայց ես ասում էի, թե զուր եմ վաստակում, դատարկ և ունայն տեղը վերջացրի իմ զորությունը, հասկանում եք, հիմա գրեք բացատրությունը, բայց ես մտածում էի, թե զուր տեղն եմ ջանք թափում, որ վկա հանդիմանում եմ, զուր տեղն եմ ջանք թափում, վկայում և հանդիմանում անձապաշտ իսրայելացիներին, շատ անգամ, որ մենք իրականից հանդիմանում ենք օգուտը չենք տեսնում, չարանում են մարդիկ, մեր վրա նեղություն է գալիս, մենք լավ ինչի ասեցինք, բայց Տերն ասում է ճիշտ արեցիր, դու դետ ես դրված, դու պիտի հանդիմանես, այսօր նա կվշտանա, վաղը կգնա, կզղջա կապաշխարի, ամեն, բայց եթե դու չասես ինքը կիմանա, թե ճիշտ է, սա է բարի հովի արարքը և բարդ գործերից մեկը, նորից եմ կարդում, բայց ես մտածում էի, թե զուր տեղն եմ ջանք թափում, վկայում և հանդիմանում անձապաշտ հրեաներին, որը հավատացյալների խորհուրդն ունի, սակայն իմ իրավունքը, բարի հովի իրավունքը Տիրոջ մոտ է, կարևորը Տերը ինձ արդարացնի, ես մարդը հաճո ավետարան չեմ քարոզում, տեսնում եք, որ համարյա բոլոր բանով մենք նման ենք այս բարի հովի կատարած գործերին, այս դու սրանով պետք է քննես քո հովին, հովիվը տենց է, թե մեկ ինչ տեսնում է հարուստ ես, չի ուզում հանդիմանի քեզ, բայց հովիվը ոչ մեկից պետք է չվախենա, հովիվը հոգով ամենահարուստը պետք է լինի եկեղեցու մեջ եւ ամեն ապստամբի հանդիմանի եւ փրկության առաջնորդի, սակայն իմ իրավունքը Տիրոջ մոտ է եւ իմ վարձքը իմ Աստծոյ մոտ, եւ հիմա ասում է Տերը ինձ, մկրտված սրբին, որովայնից իրեն համար ծառա ստեղծողը, թե ինքը հատուկ ընձի ընտրե, որ ես իր համար պիտի աշխատե, եւ հիմա ասում է Տերը ինձ, որովայնից իրեն համար ծառա ստեղծողը, որ Հակոբը մոլորված Իսրայելին, որ Հակոբը դարձնեմ դեպի իրեն մոտ, այ դրա համար անձի ինտերես, իմաստություն, անճար զորությունը տվե, պարգևները տվե, որ մոլորված հրեաներին փառախ բերեմ, Սարդիկեից տեղափոխենք Ֆիլադելֆիայի սուրբ անարատ գնդերը, ճշմարիտ ծնունդ եւ ապաշխարություն ու բժշկություն շնորհելով, արժանացնենք հափշտակությանը, ահա բարի հովի գործը, տեսեք ու քննեք ձեր հովիվները այդպես են վարվում, նորից կարդամ, եւ հիմա ասում է Տերը, ինձ որովայնից իրեն համար ծառա ստեղծողը, որ Հակոբը դարձնեմ իրան մոտ եւ Իսրայելը ժողվի նրա համար, սրբության համար հավաքվեն, որ փառավորվիմ Տիրոջ առաջին եւ իմ Աստվածը իմ զորությունը լինի, երբ ես ճշմարիտ վարդապետությունը կհիմնեմ ու հրեաներին էլ, կեղծ կրոնավորներին էլ կբերեմ, ծմագներում տափածներին կհավաքեմ, կբերեմ, կդարձնեմ մեկ շունչ, մեկ հոգի մի մտազմունք, որը փառք կբերի Եհովա Աստծուն Հիսուս Քրիստոսին, այդ ժամանակ ես էլ հոր մոտ կփառավորվեմ, որ գնամ, կասա ապրես, բարի հավատարիմ ծառա, քչի մեջ հավատարիմ մնացիր, հիմա շատի վրա եմ կարգում, ամեն, սա պիտի լինի մեր վարձքը, մեր բարձրանալը, մեր փառավորվելը հոր բերանով պիտի լինի միայն երկնքում, իսկ երկրի վրա պիտի հալածվենք, թքվենք ճշմարտությունը քարոզելու եւ սուրբ կյանք ապրելու համար, ամեն, ուրեմն երկրի վրա թուքու մուրը հայոյանքն ու հալածանքը մեզի, երկնքում փառք ու պատիվը հոր բերանով մեզի, ամեն, դե որոշ է, ինքից նորից ընթերցեմ, որ 6-րդը անիմաստ չլինի, եւ հիմա ասում է Տերը, ինձ որովայնից են իրեն համար ծառա ստեղծողը, ով որ Հակոբը դարձնեմ իրեն մոտ եւ Իսրայելը ժողվի նրա համար, որ փառավորվիմ Տիրոջ առաջին եւ իմ Աստվածը իմ զորությունը լինի, եւ ասում է, դա դեռ քիչ է, որ դու իմ ծառան լինես, եթե քիչ է, ավելին անելու մեր համար, դա դեռ քիչ է, որ դու իմ ծառան լինես Հակոբի ցեղերը վերականգնեցնելու համար եւ Իսրայելի ազատվածները ետ դարձնելու համար, դա լավ գործ է, բայց քիչ է, տեսեք ինչ արեմ մկրտված սրբին Աստված, ես քեզ ազգերին լույս եմ շինել, Ամեն,
որ դու իմ փրկությունը լինես մինչև երկրի ծայրերը։ Հիշեք ասա Պողոս, ես քեզ ուղարկում եմ հեթանոստերի մեջ կույրերի աչքերը բանալու, լույս տաս խավար ազգերի մեջ, կույրերի աչքերը բանալու, խավարի մեջ նստածներին լույսին բերելու եւ սատանայի թագավորությունից խավարից թլպատելու Աստծո թագավորության մեջ բաժին տալու։ Հիմա տեսնում եք, թե Պողոսը նույնն արե, Եսային նույնն է ասում եւ մեր գործերն էլ նույն Եսայու եւ Պողոսի հետ գնում, որ ձեր կույր աչքերը բացում ենք, դևերի գործը հասկացնում ենք, ձեր ցավերը Տերով բժշկում ենք ու ցույց ենք տալիս, որ սրբության լույսի մեջ քայլողը ցավ հիվանդություն պիտի չունենա, ինչպես հազարամյակում չունեն ոչ ոք ցավեր, որտեղ այդ ժամանակ դևերը կապված եւ բոլորիդ մեղքերը ներված պիտի լինի։ Ամեն, թող փառավորվի մեղքերը ներող Հիսուս Քրիստոսը։ 7-րդ խոսք։ Ուրեմն հենց Աստծո ճշմարիտ ծառան Հիսուսը եւ մկրտված սրբերը ազգերին լույս պիտի լինեն, սատանայի թագավորությունից թլպատեն, մեղսարի թագավորությունից, բերեն սուրբ թագավորության մեջ հաստատեն, կույր աչքերը բացեն, դևերի գործերը ցույց տան ու զերծ պահեն այդ դիվային բոլոր գործերից։ Էդ է Հովվի գործը։ Մնացածը երկրորդական բաներ են, ամեն։ Եթե դու 1000 տարի քարոզես, 100 տարի քարոզես, բայց ժողովուրդը մնա մեղքերի մեջ, ցավերի մեջ, քո քարոզությունը փուջ է, դու վարձ չես ստանա։ 7-րդ խոսք։ Այսպես է ասում Տերը, Իսրայելի փրկիչը, նրա սուրբը, անարգված հոգի ունեցողին, ովքեր են անարգանքն ու չարչարանքը սիրով տանում, էլի մկրտված սրբերը, անարգանքի գերեզմանոցով անցողները, հին մարդն դե թաղողները, անարգված հոգին էտի հենց այդ խաչակիրն է, անարգված հոգի ունեցողին, ազգերի ատելի եղողին, բոլոր մեծամասամբ պիղծ ազգերը զզվում են սրբերից, իշխանների ծառային, թագավորները պիտի տեսնեն եւ վեր կենան։ Այս սրանից հետո արդեն փոխում եմ Արադ թարգմանության նոր տարբերակով եմ կարդում, որովհետև թերի է ընդեղ գրված։ Ուշադիր ելեք, որ ձեր մոտ ուղում կանեք 7-րդ խոսքը կեսից թերի է, նոր թարգմանությունով եմ ընթերցում։ Թագավորները կտեսնեն ու ոտքի կկանգնեն, իշխանները կերկրպագեն Տերոջը, որը հավատարիմ է Իսրայելի սուրբի համար, որը ընտրել է քեզ։ Հիմա կարդում եմ 7-ը ամբողջովին ու դուք ուշադիր եղեք, երկու քրքից եմ օգտագործում։ Այսպես է ասում Տերը, Իսրայելի փրկիչը, նրա սուրբը, անարգված հոգի ունեցողին, ազգերին ատելի եղողին, իշխանների ծառային, թագավորները կտեսնեն եւ ոտքի կկանգնեն, իշխանները կերկրպագեն Տերոջը, որը հավատարիմ է, իրոք Տերը հավատարիմ է, Իսրայելի սուրբի համար, որը ընտրել է քեզ։ Պետք է ասեն երանի քո Տիրոջը, որ քո նման ծառա է ընտրել ու դրել մեզ ղեկավար։ Ամեն, սա 7-րդ գլխի տպագրական թերության ուղղումը։ 8-րդ խոսք։ Տերը այսպես է ասում. ընդունելի ժամանակին քեզ լսեցի, եւ փրկության օրը քեզ օգնեցի, եւ քեզ պահապանեցի, եւ քեզ ուխտ շինեցի ժողովրդինումը ճշմարիտ սրբին, բարի Հովվին։ Նորից տպագրական թերություն կա։ Եվ քեզ ուխտ շինեցի ժողովրդին, փաղագիծը բացեք որից առաջ, որ երկիրը հաստատես եւ ժառանգեցնես ավերակացած ժառանգությունները։ Սա տպագրական թերություն է, ժառանգությունների վերջում փակեք ու գրեք։ Խորհուրդը, որ սատանայից գրավված ու հոգևորապես ավերակ դարձած մարդկանցը Տիրոջմով վերանորոգես եւ նրանց սրբության մեջ առաջնորդես։ Ամեն։ 8-րդ խոսքը ավարտվավ, բայց կուզեմ մի հատ նորից կարդամ, որ ներդաշնակ լինի։ 8-ից սկսում եմ ու ասնեմ, արդեն կարդում եմ ուղղվածը։ Տերը այսպես է ասում. ընդունելի ժամանակին քեզ լսեցի ու փրկության օրը քեզ օգնեցի եւ քեզ պահապանեցի եւ քեզ ուխտ շինեցի ժողովրդին, որ սատանայից գրավված եւ հոգեորապես ավերակ դարձած
մարդկանց տիրոջմով վերանորոգես և նրանց սրբության մեջ առաջնորդես ամեն։ Սա 8-րդը ուղիղ ավարտվավ, որ ասես կապվածին, տեսեք նույնն ացածերը խոսում, սատանայից կապվածին, որ ասես կապվածին դուրս եկեք, այսի բարի հովվի գործնա, որ ձեռը դնում էր ասում էր գնա Տեր Եհովան, Հիսուս Քրիստոսի անունով դու բժշկված ես, ու արդեն արձակվում էր կաղը, քայլում էր կույրը, տեսնում էր և Իսրայելի աստվածներ փառավորում։ Տեսեք հովիվը ինչ արե Հիսուսը, նույնը պետք է անեն այսօրվա բարի հովիվները և եպիսկոպոսները, որ ասես կապվածին, սատանայից կապվածին, դուրս եկեք և նրանց, որ խավարում են, թե փայլեցեք, ապաշխարեցեք, Աստծո լույսովը լցվեցեք, փայլելը դա նկատի ունի։ Հիմա ինը շարունակում եմ, որտեղ ներքևում էլի տպագրական թերություն կա, որ ասես կապվածին, դուրս եկեք և նրանց, որ խավարում են, փայլեցեք, Աստծո լույսովը լուսավորվեցեք, ապաշխարեցեք և լույս ակեք։ Նրանք այդ ապաշխարողների մասին է խոսում։ Էլի տպագրական թերություն կա, ճանապարհին դրանից առաջ դրեք փաղագիծը և 9-ի վերջում փակեք։ Նրանք խորհուրդը, որ ոչ մի բանի կարիք պիտի չունենան, որովհետև Տերն է հոգալու նրանց ամենի կարիքները։ Դա տպագրական թերություն է, թե նրանք ճանապարհին պիտի արածեն, կերակրվեն, չէ, էսի հոգևորապես է բացատրում։ Նրանք ճանապարհին պիտի արածեն և ամեն բլուրների վրա նրանց համար արոտ կա, ոչ մի բանի կարիք չունեն։ Այնպես որ մեկնությունը լրիվ աստվածային է և Սուրբ Օգուց։ 10-րդ խոսքը։ Նրանք պիտի չսովածանան և չծարավեն, և նրանց պիտի չզարկե խորշակը և արևը, որովհետև նրանց ողորմողը պիտի առաջնորդե նրանց և ջրի աղբյուրների վրա պիտի տանե նրանց։ Էսի մեր Աստվածն է, հազարամյակում այտենց օրհնելու է մեզի, ամեն։ Նույնը Իսրայելին։ Հիմա գալում ենք գերիների դարձ 11-ից 13-ը և հազարամյա թագավորություն։ Կարակ գրեք Իսրայելի ցվրվածների հավաքվելը, գերեդարձություն և հազարամյա թագավորությունն էլ 13 խոսքը։ 11-ից ընթերցում եմ։ Եվ հիմա բոլոր սարերը պիտի ճանապարհ շինեմ, և իմ պողոտաները պիտի բարձրանան։ Ահա սրանք հեռվից են գալիս Իսրայելի ցվրվածների հավաքվելը հազարամյակի նախաշեմին։ Ահա սրանք հեռվից են գալիս, և ահա նրանք հյուսիսից ու արևմուտքից, և մյուսները Սինեացիների երկրիցը։ Ցնծացեք, ով երկինք, և բերկրացիր, ով երկիր, և ուրախության ձայնով աղաղակեցեք, ով սարեր, որովհետև Տերը մխիթարել է իր ժողովրդին, երբ հազարամյա թագավորության ժամանակ, որովհետև Տերը մխիթարել է իր ժողովրդին և ողորմել է նրա տնանքներին։ Մի խոսքով 11-ից 13-ը Իսրայելի ցվրվածների հավաքվելը և հազարամյա թագավորության մասին է խոսում, ամեն։ 14-րդ խոսք։ Բայց Սիոնը Երուսաղեմը նկատի ունի, բայց Սիոնը ասաց. Եհովան ինձ ձգել է, ես ասել անձապաշտ, էսի իսրայելացիներին նկատի ունի, բայց Սիոնը ասաց. Եհովան ինձ ձգել է։ Տկար ժամանակ շատերն են, չի մտածում, թե Աստված թողեց, բայց նա երբեք քեզ չի թողի, եթե դու իրեն չթողես։ Բայց Սիոնն ասաց. Եհովան ինձ ձգել է, և Տերը մոռացել է ինձ։ Միթե կինը կմոռանա իր կաթնակեր մանուկին, այ անգրագետ, կոպիտ ասած, որ տկարացել ես սենց ես մտածում։ Միթե կինը կմոռանա իր կաթնակեր մանուկին, որ չգթա իր որովայնի ծննդյան վրա։ Նրանք եթե մոռանան էլ, եթե կինն էլ իր կաթնակերը մոռանա, մայրը իր որդուն դուստրին, ես քեզ չեմ թողի, ինչ ես այդ հիմար մտքերի սատանայական հիմարություններին տեղ տալիս։ Միթե կինը կմոռանա իր կաթնակեր մանուկին, որ չգթա իր որովայնի ծննդյան վրա։ Նրանք եթե մոռանան էլ, բայց ես քեզ չեմ մոռանալ, մի այդ հիմար մտքերին տեղ տու։ Ահա ես, ստերի տպագրական թերություն կա 16-ի մեջ, ահա ես իմ ձեռքի մեջ եմ նկարագրել քեզ, ստե տպագրական թերությունա, ավարտեմ ուղենք,
քո պարիսպները իմ դիմացն են միշտ, քո ընտանիքի դրանդիները գիշեր-ցերեկ հսկում եմ։ Հիմա կարդանք ուղիղը։ 16 ընթերցում եմ արդեն բացատրած։ Ահա ես քեզ շատ անգամ ազատել եմ նեղությունից և պահապանել եմ քեզ իմ զորավոր բազուկովը։ Քո պարիսպները իմ դիմացն են միշտ։ Քո տունը շրջափակել եմ հրեշտակային գնդերով ու պահապանել եմ։ Նորից եմ կարդում. ահա ես քեզ շատ անգամ ազատել եմ նեղությունից և պահապանել եմ քեզ իմ զորավոր աջով, բազուկով, և քո տան պարիսպները, քո պարիսպները միշտ իմ դիմացն են։ Անգրագետ, ինչ ես մտածում, թե ես քեզ թողել եմ, չէ՞, վերևը տենց են մտածում տկար ու դայանք։ Քո որդիքը պիտի շտապեն, քեզ քանդողներ են հեթանոս ազգերը, որ գալու մալածումը սպանում էին, քեզ քանդողներն ու ավերողները դուրս պիտի գան, վռնդվեն քեզանից։ Աչքերդ բարձրացրու շուրջանակի և տես, բոլորը ժողվում գալիս են քեզ մոտ, քո բոլոր ցեղված դուստրերն ու որդիները գալիս են քեզ մոտ։ Էլի գերեդարձություն և հազարամյա թագավորություն կարակ գրեկը տենց։ Աչքերդ բարձրացրու շուրջանակի և տես։ Էսի 18 խոսքից մինչև համարյա 21 խոսում է Իսրայելի ցեղվածների հավաքվելը և հազարամյա թագավորությունը։ Աչքերդ բարձրացրու շուրջանակի և տես, բոլորը ժողվում գալիս են քեզ մոտ։ Կենդանի եմ ես, ասում է Տերը, որ դու նորից տպագրական թերությունը։ Դու նրանց ամենն էլ հագնելու ես զարդի պես և նրանցով գոտորվելու ես հարսի պես։ Սա տպագրական թերությունը, խնդրում եմ փաղագիծը բացեք, որից առաջ դու նրանց այդ դուից առաջ բացեք և գոտևորվելու ես հարսի պես փակեք։ Հիմա 18 խոսքը կարդում եմ լրիվ ուղիղ ձևի, ինչը որ Տերը բացել է։ Աչքերդ բարձրացրու շուրջանակի և տես, բոլորը ժողվում գալիս են քեզ մոտ։ Կենդանի եմ ես, ասում է Տերը։ Հիմա շարունակում եմ ուղիղը, որ նրանք քո մեջ զարդարված հարսի պես են լինելու, բոլոր գերիների գերությունից դարձած քու ժողովուրդը, որ նրանք քո մեջ զարդարված հարսի պես են լինելու։ Հիմի 19 խոսք, որովհետև քո ավերակները և քո ամայի տեղանքները էլի, և քո փլատակների երկիրը, հիմա տեսեք փլատակա, ճիշտ է Իսրայելը, ավերակ դարձին, հիմա նեղ պիտի լինի բնակիչների համար, ենքան են լեսվելու, որ տեղ չլինի, և քեզ կլանողները, կուլ տվող հեթանոսները, որոնք ժամանակին մորթումը սպանում էին, պիտի հեռանան, վտարվեն, քո մազին չեն կպնելու։ Նորից կարդամ, որովհետև քո ավերակները և քո ամայի տեղանքը, լիստը թերիա գրած, տեղերը և քո փլատակների երկիրը հիմա նեղ պիտի լինի բնակիչների համար։ Սա գերիների հետ են գալու և շենանալու է երկիրը տազարամյակում։ Հիմա նեղ պիտի լինի բնակիչների համար, և քեզ կլանողները, քեզ բնաջնջող հեթանոսները պիտի հեռանան։ Ամեն։ Դեռ ասելու են քո ականջներին, քո ամլության որդիք, էլի այդ եսասեր իսրայելացիները, էլի, այստեղը նեղ է ինձ համար, որ գալու են վայելեն այդ հազարամյա թագավորությունը, այստեղը նեղ է ինձ համար, տեղ տուր ինձ, որ բնակվեմ, և դու ասելու ես քո սրտումը, նրանց ով ծնեց ինձ համար, այսքան ժողովուրդ որտեղից, այնքան է շենանալու, այնքան է լեսվելու քո երկիրը, որ դու նայելու ես և զարմանաս։ Եվ դու ասելու ես քո սրտումը, սրանց ով ծնեց ինձ համար, այդ գերեդարձած իսրայելացիները, որ պիտի գան, լսվեն ու բնակվեն Իսրայելում հազարամյա թագավորության ժամանակ։ Եվ դու ասելու ես քո սրտումը, սրանց ով ծնեց ինձ համար, քանի որ ես անզավակ և ամուլ էի, ես գերի և աքսորված էի, և սրանց ով է մեծացրել, իսքան հրյաներ,
ահա ես մենակ էի մնացել, սրանք որտեղից էին, ամեն, որտեղին, իսկ թաքնված, որ չգիտեի եկան և Իսրայելը էլ տեղ չի անում, որ բնակվեն, ամեն։ 22 խոսքից խոսում է հազարամյա թագավորություն և վերջի խոսքը մինչև 26-ը մեծ նեղություն։ Կարակ գրեք հազարամյա թագավորություն և վերջի մասը մի խոսքը վերաբերվում է մեծ նեղությանը։ 22 խոսք։ Այսպես է ասում Տեր Եհովան. ահա իմ ձեռքը բարձրացնում եմ ազգերի վրա և ժողովուրդների վրա վեր եմ հանում իմ դրոշակը։ Տեսեք, էլի տպագրական թերություն կա։ Եվ նրանք քո որդկանցը ծոցումը պիտի բերեն, էսի գերիների հավաքելու մասին է խոսում։ Եվ քո աղջիկները ուսի վրա պիտի տարվին։ Էսի փաղագծի մեջ արեք ու գրեք։ Նրանք քո որդկանցը, նրանքը փաղագիծը բացեք և պիտի տարվին, փաղագիծը փաղեք, տարվին վերջում ու գրեք։ Հիմա 22-ը կարդում եմ ուղղված վիճակում։ Այսպես է ասում Տեր Եհովան։ Սա խոսում է հազարամյա թագավորության մասին, որ գերիներից գերությունից պիտի դառնան հրեաները և հազարամյակում ապրեն Իսրայելի երկրի վրա, ամեն։ Այսպես է ասում Տեր Եհովան. ահա իմ ձեռքը բարձրացնում եմ ազգերի վրա, բոլոր էթանոս ազգերի վրա, որտեղ ցվրված են իր ժողովուրդը, իսրայելացիները։ Ահա, այսպես է ասում Տեր Եհովան. ահա իմ ձեռքը բարձրացնում եմ ազգերի վրա և ժողովուրդների վրա վեր եմ հանում իմ դրոշակը։ Եվ նրանք Հեթանոս ազգերը նկատի ունի։ Հեթանոս ազգերը հազարամյակի նախաշեմին իրենց միջի հրեաներին պիտի բերեն Իսրայելի երկիրը։ Նորից եմ կարդում. և նրանք Հեթանոս ազգերը հազարամյակի նախաշեմին իրենց միջի հրեաներին պիտի բերեն Իսրայելի երկիրը, որ գերի էին արդեն Իսրայելի Աստվածը ներկա, սա վախենում են և գերիներին առանց որևիցե բանի հələ պատվով, նվերներով, ընծաներով տանում հանձնում են Իսրայելի երկիրը։ Տեսեք, իմ Իսրայելի գերիներ ունի փղշտացիների մոտ չեն տալում, անգամ դիակները չեն տալում, բայց այն ժամանակ հարգելով, պատվելով տանելու են և նվեր են տալու, որովհետև տեսնելու են ամբողջ աշխարհի հզոր պետությունը դառնալու է Իսրայելը Հիսուս Քրիստոսի ներկա լինելու շնորհիվ։ Ամեն, դառնալու է համաշխարհային կենտրոն Իսրայելը, որտեղ հափշտակված սուրբերը Հիսուսի հետ պիտի բնակվեն։ Դա 22-ի ավարտն էր։ Եվ թագավորները պիտի լինեն քու սնուցիչները, հալելույա։ Հեթանոս թագավորները պիտի աշխատեն և տասանորդը ողորմությունները բերեն հանձնեն Իսրայելի գանձարան և սրբերը պիտի Տիրոջից գոհանալով Հիսուսի հետ վայելեն, ամեն։ Եվ այդ Հեթանոս թագավորները, որ քե հալածում էին, պիտի դառնան քու սնուցիչները։ Եվ Հեթանոս և թագավորները, Հեթանոս թագավորները պիտի լինեն քո սնուցիչները և նրանց իշխանուհիները, քու դայակները ծառայեն քեզ, Իսրայել, պատկերացնում ես, որ դու էիր նրանց դայակ ու ծառա։ Եվ թագավորները պիտի լինեն քու սնուցիչները և նրանց իշխանուհիները քու դայակները։ Երես ընկալ քեզ երկրպագություն պիտի անեն և քո ոտների փոշին պիտի լիզեն։ Պատկերացնում եք ինչ ձևի են խոնարհվելու։ Դի հազարամյակում։ Եվ դու կգիտենաս, որ ես եմ Եհովան, որ չեն ամաչիլ ինձ հուսացողները, հալելույա։ Միթե հզորից կառնվի ավարը, անհնարը, կամ արդարի գերին կհափշտակվի գրեք, ստե կազատվի, որը սխալ է, փոխեք կհափշտակվի, էլի անհնար, արդարի գերին չեն կարա հափշտակի, որովհետև Տերը այսպես է ասում. այո, տղամարդի գերին էլ կառնվի և հզորի ավարն էլ կազատվի և քեզ հետ վիճողների հետ էլ ես պիտի վիճեմ, էլ չեն կարա քո մազին կպնեն և քո որդկանցը ես պիտի ազատեմ։ 26-ը կտրուկ փոխվում է միտքը ու գնում է դեպի մեծ նեղություն։ Եվ պիտի ուտեսնեմ քեզ հարստահարողներին իրենց միսը, մեծ նեղության մեջ իրար են սպանելու, իրար են ուտելու, ամեն 25-ի վերջից 26-ի սկիզբը խոսում է մեծ նեղություն, թե իս ձևի Հեթանոս ազգերը պիտի իրար ուտեն և իրար սպանեն։
Եվ պիտի ուտեսնեմ քեզ հարստահարողներին իրենց միսը, եւ իբրև թե նոր գինիով պիտի գինովնան իրենց այրունովը, իրար պիտի մորթեն ու սպանեն, եւ ամեն մարմին կիմանա, որ ես եմ Տերը քո փրկիչը եւ քեզ փրկողը, Հակոբի հզորը։ Ալելույա։ Այսքանով ավարտեցինք Եսայա 49-րդ գլխի բարդ սերտողությունը։ Մնաք Տիրոջ անմարելի սիրո խաղաղության մեջ։ Ամեն։